Արամ Հարությունյանի կողմից 14 միլիոն դոլար կաշառք ստանալու քրեական գործի նախաքննությունն ավարտվել է։ Ավարտվել է Հայաստանի Հանրապետությունում պաշտոնատար անձի կողմից աննախադեպ չափի կաշառք ստանալու դեպքի արդիվ քննված քրեական գործի նախաքննությունը։ Այս մասին հաղորդագրություն է տարածել Հակակոռուպցիոն կոմիտեն։ Մասնավորապես նշվում է, որ նախաքննությամբ բացահայտվել է ՀՀ նախկին բնապահպանության նախարար Արամ Հարությունյանի կողմից 4.2 միլիարդ ՀՀ դրամին համարժեք 14 միլիոն ԱՄՆ դոլար կաշառք ստանալու և փողերի լվացման հանցավոր սխեմա, ինչպես նաև կոռուպցիոն բնույթի այլ չարաշահումներ, որոնցում ներգրավված են եղել ՀՀ ԱԺ-ի նախկին պատգամավոր Ալեքսան Պետրոսյանը, Ա. Հարությունյանի ղեկավարած գերատեսչության ենթակայությամբ գործող ՊՈԱԿ-ի տնօրենի նախկին տեղակալ Սուրեն Ավաքյանը, Սևանի հոգեբուժարանի նախկին տնօրեն Գագիկ Կարապետյանը, ինչպես նաև Արամ Հարությունյանի մտերիմ այլ անձինք Արաք Զդիլանյանն ու Վիկտոր Մարտիրոսյանը։ Ըստ մեղադրանքի Արամ Հարությունյանը 2007 թվականի հունիսի 8-ից զբաղեցնելով ՀՀ բնապահպանության նախարարի պաշտոնը, միաժամանակ հանդիսանալով ռազմավարական նշանակություն ունեցող օգտակար հանածոներ պարունակող ընդերքի տեղամասերի նկատմամբ հանքային իրավունքի ձևավորման միջգերտեսչական մրցութային հանձնաժողովի նախագահ գործարար Սիլվա Համբարձումյանին, հանքերևակումների ուսումնասիրության 10 հատուկ լիցենզիաներ տրամադրելու գործընթացն իրականացնելու, հետագայում ուսումնասիրության ժամկետները երկարացնելու և հանքերի շահագործման թույլտվություն ստանալու հարցը նրա օգտին լուծելուն նպաստելու համար գործարարից պահանջել և ստացել է առանձնապես խոշոր չափերով 4.2 միլիարդ ՀՀ դրամին համարժեք 14 միլիոն ԱՄՆ դոլար կաշառք։ Արդյունքում 2008 թվականի հունվար-նոյեմբեր ամիսների ընթացքում Սյունիքի, Լոռու, Գեղարքունիքի և Կոտայքի մարզերի տարբեր բնակավայրերում գտնվող հանքերևակումների ուսումնասիրության 10 հատուկ լիցենզիաներն անցել են Ս. Համբարձումյանին պատկանող ընկերությունների տրամադրության տակ։ Նույն ժամանակահատվածում վերջինս բանկային իր հաշվեհամարներից կանխիկացրել և Սուրեն Ավաքյանի միջոցով նրան է տվել 6 միլիոն ԱՄՆ դոլար կաշառքի գումարը։ Պահանջված կաշառքի մյուս մասը 8 միլիոն ԱՄՆ դոլարը Արամ Հարությունյանն իր մտերիմների օժանդակությամբ ստացել է Արաբական Միացյալ Էմիրություններում բացված տարբեր հաշվեհամարներին փոխանցումներ կատարելու եղանակով, մասնավորապես Ա. Հարությունյանի առաջարկությամբ և գործարար Ս. Համբարձումյանի կազմակերպմամբ ԱՄԷ-ում գրանցված կազմակերպությունը 2008 թվականի փետրվարի 7-ին 8 միլիոն ԱՄՆ դոլար փոխանցել է պաշտոնատար անձի կողմից կաշառք ստանալուն օժանդակելու պատրաստակամություն հայտնած, այդ նպատակով իր բանկային հաշվեհամարը տրամադրած ՀՀ քաղաքացի Արաք Զդիլանյանի Աբու Դաբի քաղաքի ազգային բանկում ունեցած հաշվեհամարին, որից հետո վերջինս նշված գումարը բաժանել 3 մասի, դրանք յուրաքանչյուր անգամ 798 միլիոն ՀՀ դրամին համարժեք 9.5 միլիոն ԱՄԷ դիրհամի չափով փոխանցել է Արամ Հարությունյանի մտերիմների Գագիկ Կարապետյանի, Արմեն Խաչատրյանի և Վիկտոր Մարտիրոսյանի հաշվեհամարներին։ Այնուհետև վերջիններս Ա. Հարությունյանի պահանջով մեկնել են ԱՄԷ, որտեղ իրենց հաշվեհամարներին փոխանցված գումարների մի մասը կանխիկացրել են դրանք տնօրինել Ա. Հարությունյանի ցուցումով 2010 թվականի հունվար ամսվա ընթացքում Գ. Կարապետյանը և Ա. Խաչատրյանն իրենց հաշվին մնացած ավելի քան 3 միլիոն ԱՄՆ դոլարը փոխանցել են Ա. Հարությունյանի և նրա կնոջ Հասմիկ Աբգարյանի Աբու Դաբի քաղաքի ազգային բանկում բացված համատեղ հաշվեհամարին, դրանից հետո Ա. Հարությունյանը մեկնել է ԱՄԷ, որտեղ 2010 թվականի փետրվարի 20-ին տարբեր գումարներ կանխիկացնելու և այլ հաշիվների փոխանցումներ կատարելու միջոցով կաշառք ստացած գումարի մի մասը օգտագործել է անձնական նպատակներով։ Բացի այդ, նախաքննությամբ պարզվել է, որ Արամ Հարությունյանը 2011 թվականի մարտ ամսին բնապահպանության նախարարության առանձին պաշտոնատար անձանց հետ միասին իր պաշտոնյական դիրքն օգտագործել է ծառայության շահերին հակառակ և չի կատարել ծառայողական պարտականությունները, որի արդյունքում Անի ԲԲԸ-ին պատկանող Ջրաձոր փոքր ՀԷԿ-ին տրվել է շուրջօրյա ռեժիմով ջրօգտագործման թույլտվություն, ինչի հետևանքով Էրստեդ ՍՊ-ի իրավունքներին և օրինական շահերին պատճառվել է ծանր հետևանքներ առաջացրած էական վնաս։ Քննությամբ նաև պարզվել է, որ Գագիկ Կարապետյանը 2018 թվական հոկտեմբեր-նոյեմբեր ամիսներին շրջանցելով ՀՀ սահմանային անցակետերը ապօրինի հատել է ՀՀ պետական սահմանը, ապա 2018 թվական նոյեմբերի 21-ին Կազմեկի սահմանակետով ՌԴ-ից մուտք է գործել Վրաստան և նույն օրը մեկնել Թուրքիա, ապա ԱՄՆ, նկատի ունենալով, որ մեղադրյալներ Արամ Հարությունյանը, Սուրեն Ավաքյանը և Գագիկ Կարապետյանը խուսափել են քրեական վարույթին մասնակցելուց և բացակայել են ՀՀ քրեական դատավարության օրենսգրքի 375-19 հոդվացի 2-րդ մասով նախատեսված պայմանները, ՀՀ քրեական դատավարության օրենսգրքի 375-20 հոդվացի առաջին մասով սահմանված կարգով որոշում է կայացվել նրանց նկատմամբ հերակա վարույթ իրականացնելու մասին։
Հեռակավարույթի շրջանակներում ՀՀ քրեական դատավարության օրենսգրքի 375-23 հոդվացի 5-րդ մասով սահմանված կարգով Արամ Հարությունյանին մեղադրանք առաջադրվել ՀՀ քրեական օրենսգրքի 311-րդ հոդվացի 4-րդ մասի 2-րդ կետով, 193-րդ հոդվացի 3-րդ մասի 1-ին կետով եւ 308-րդ հոդվացի 2-րդ մասով։ Գագիկ Կարապետյանին մեղադրանք առաջադրվել ՀՀ քրեական օրենսգրքի 38-ից 311-րդ հոդվացի 4-րդ մասի 2-րդ կետով, 193-րդ հոդվացի 3-րդ մասի 1-ին կետով եւ 329-րդ հոդվացի 1-ին մասով։ Սուրեն Ավաքյանին մեղադրանք առաջադրվել ՀՀ քրեական օրենսգրքի 38-ից 311-րդ հոդվացի 4-րդ մասի 2-րդ կետով։ Վերանշված 3 մեղադրյալների նկատմամբ որպես խափանման միջոց է ընտրվել կալանավորումը, նրանց պատկանող ընդհանուր 30 միլիոն ԱՄՆ դոլարի չափով դրամական միջոցների եւ գույքի վրա արգելանք է դրվել։ Քրեական գործի նախաքննությունն ավարտվել է, գործը մեղադրական եզրակացությամբ ուղարկվել է հսկողություն իրականացնող դատախազին այն հաստատելու եւ դատարան ուղարկելու միջնորդությամբ։ Ինչ վերաբերում է Արաքս Դիլանյանին, Վիկտոր Մարտիրոսյանին եւ Ալեքսան Պետրոսյանին, ապա քրեական գործից նրանց վերաբերյալ անջատված մասերով նախաքննությունն ավարտվել է, դեռևս 2019 թվականին եւ հիշալ գործերն այժմ դատաքննության փուլում են։ Հարց համար 19 Հայաստանի Հանրապետության կառավարության 2006 թվականի նոյեմբերի 16-ի համար 1708-ն որոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին հարցազեկուցող տարածքային կառավարման ԵՎ ենթակառուցվածքների նախարար Գնել Սանուսյան, համեցեքում Սանուսյան։ Շնորհակալություն մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկման եմ ներկայացնում Հայաստանի Հանրության համայնքների ենթակառուցվածքների զարգացման ուղղված սուբվենցիայի տրամադրման կարգի մեջ փոփոխություններ կատարելու վերաբերյալ որոշման նախագիծը, մասնավորապես այս ծրագրերը ավելի արդյունավետ դարձնելու եւ տարեստարի տարբեր քննարկումների արդյունքում անդադ փոփոխություններ ենք անում եւ այս տարի մի շարք մոտ 10 փոփոխություն ենք առանձնացրել, նպատակ ունենալով ավելի բարելավել ծրագրերը։ Դրանցից մի քանիսը նշեմ։ Նախորդ տարիներին կար սահմանամերձ համայնքներ եւ բարձրլեռնային համայնքներ նույն տողում էին։ Հիմա փորձել ենք սահմանամերձ համայնքները առանձնացնել, նրանց համար առանձին, այսպես ասած, տող հատկացնել եւ կառավարության կողմից տրվող աջակցության չափը մեծացնել այդ տողով։ Մյուս կարևոր փոփոխությունը, որ կա, վերաբերում է նախադպրոցական հաստատություններին, հաշվի առնելով կառավարության մտադրությունը մեր համայնքներում բնակավայրերում մանկապարտեզների կառուցման, այսպես ասած, տեմպ տալու եւ այստեղ կառավարության աջակցությունը մեծացնելու, տոկոսադրույքները հստակ փոխվել են, մինիմում շեմը սահմանվել է 70%, անկախ բնակավայրի հեռավորության մայրաքաղաքից, եւ սահմանամերձ ու բարձրլեռնային համայնքներում մինչեւ 80% կառավարության մասնակցությամբ։ Ունենք մեկ նոր ուղղություն, դա հերագնա արոտներ գնացող ճանապարհների բարելավմանը վերաբերում, նորից նպատակ ունենալով գյուղատնտեսությունը զարգացնել, հնարավորություն ենք տալիս մեր համայնքները դիմեն եւ դեպի արոտավայրեր գնացող ճանապարհները բարեկարգեն։ Ամբողջովին նորից նոր ուղություն կա, որ այս տարի ենք փորձում կիրառել, հաշվի առնելով, որ գյուղական մի շարք բնակավայրերում բացակայում է գերարակ ինտերնետը, ուզում ենք մտցնել օպտիկա-մարաթելային ցանցի կապուղու կառուցման նոր ուղություն, այսպիսով առաջարկելով, որ կառավարությունը համայնքների հետ մասնակցում ունենա այս կառուցմանը, նաև հաշվի առնելով, որ ծրագրում հնարավորություն կա մասնավոր գործընկերները մասնակցեն, նկատի ունենք, որ դաշտում հետաքրքրված ընկերությունները նույնպես կարող են մասնակից դառնալ։ Եվս մի նոր ուղություն ունենք,